Astrolog ateşme. Yelan elineri şarkun sa çori mastov kıntraharuiz patfasneriz mekna որտեղ գրված է, որ մարդը աստուն կտեսնի եւ աստուն տեսնելու հիմնական պայմանը ուրիշ բան չի, քան մեկ բան, որ այստեղ նշված է, սրտով մաքուր։ Ընդհանրապես, երբ որ մենք որոշակի այդպես աստծո կողմից հիմնավորումներ ենք տեսնում, միշտ ամեն հիմնավորում ինքնունի պայման եւ հետևանք։ Այդ կերպ պատճառը հետևանքային կապի մեջ ենք մենք տեսնում այս ամենը, ինչ որ ասվում է Տիրոջ կողմից։ Հիմա մի հետաքրքիր այսպիսի միտք կա, քանի որ գրված է, որ սրտով մաքուրները աստծո կտեսնեն, առաջին հայացքից հենց այս խնդիրն է մեր տեղ գալիս, թե այդ այն անձնավորությունը, որ աստուն տեսնելու է, ինքը գիտի, որ սրտով մաքուր է, թե ոչ։ Կամ ինչպես իմանալ, ես սրտով մաքուր եմ, թե ոչ։ Սրտի մաքրություն, ինչ է նկատունի աստված, երբ որ իրեն տեսնել է տալիս միայն նրանց, ովքեր սրտով մաքուր են։ Գիտեք, մենք միշտ հոգևոր կյանքում մտածում ենք, որ կամա թե ակամա միշտ այդ հարցը մեր առջև է, ինչպես անենք, որ Տիրոջը հաճելի լինի։ Ամեն անկեղծ անձնավորություն, որ սիրում է Աստծուն, բնականաբար իր մեջ միշտ ունի այս հարցը. Ինչպես անի ինքը, որ Աստծուն հաճելի լինի։ Եվ այս հարցից բխում են նաև մարդու կենցաղվարության մեջ որոշակի սկզբունքներ, որոնցով մարդը աշխատում է Աստծուն հաճեցնել։ Բայց ինչ էլ որ մարդն անում է, անգամ նույնիսկ աստախոսքի շրջանակներում էլ, միևնույն է, կա մի խնդիր, որը ինչ-որ մի բան անելու հետ չի կապված։ Այդ խնդիրը սրանում է, որ վիճակը, որ մարդը պիտի ունենա, եվ այդ վիճակը սրտով մաքուր վիճակն է։ Եվ հիմա, քանի որ մարդը աստուն տեսնելու համար պիտի ունենա մի վիճակ, որ կոչվում է սրտով մաքուր, հետևաբար այստեղ պատահական չի սարգելված, սա նշանակում է, որ սրտով մաքուր լինելու ֆակտորը աստվածաշնչում կարող է բացահայտվել մարդում, որտեղ դա պահանջ է։ Իսկ եթե աստված մի բան պահանջում է, նա չի պահանջում մի բան, որ մարդն իր վիճակի չի տալու։ Մենակ երբ աստված ասում է, որ սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ, ինքը չի ասում մի բան, որ ես չեմ կարող լինել սուրբ, մանավանդ որ իր հրահանգը ինձ տրվում է, որ ես պիտի լինեմ սուրբ։ Ինչի է աստված ասում սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Սրա մեջ կա հիմնական մի գաղափար, որ եթե ինձ հետ ուզում եք հաղորդ լինել, աստված կարծես ասում է, ինձ հետ հաղորդ լինելու համար դուք այս պայմանը պիտի կատարեք, դուք պետք է սուրբ լինեք։ Ընդհանրապես քիմիական էլեմենտների մեջ տեսնում ենք, որ կան էլեմենտներ, որոնք հաղորդիչ են, այսինքն էլեկտրականություն կարող է անցնել նրանց միջով, կան նաև էլեմենտներ, որոնցով հոսանք չի կարող անցնել։ Հիմա որպեսի մարդն Աստծո հետ հաղորդ լինի, պետք է բավարարի այն նույն որակներին, որ Աստված ունի։ Սա մի բարձրագույն հասկացողություն է, որը իսկապես Սուրբ Գիրքը մեր առջև դնելով, ակամայից մենք պետք է գանք այդ եզրակացության, որ Աստված ինձանից այնպիսի իր հետ հաղորդակցվելու համար այնպիսի պայման է դրել, առանց որի և նրան շրջանցելով այդ պայմանը ես չեմ կարող Աստծո հետ լիարժեք հաղորդել։ Նա ուզում է, որպեսզի իրեն տեսնե,
Նախտեսանելի է լուսում լինել։ Եվ այդ պայմանը հետևյալն է։ Աստված մարդուց պահանջում է, որ մարդը սրտով մաքուր լինի։ Երանի նրանց, որ սրտով մաքուր է։ Այս սրտով մաքուրները կարող եմ ասել, որ իրենք են որոշել, որ իսկապես իրենց սրտում մաքուր լինեն։ Եվ քանի որ իրենք այդ որոշումը կայացրել են, Աստված է շուտ սիրտ ունենալու ճանապարհն ցույց տվել։ Եվ այստեղ ֆիքսված է մի վիճակ, որ արդեն իսկ այդ մարդիկ այդպիսին են։ Մենք գիտենք, որ Երեմիա մարգարեն, օրինակ 17-րդ գլխում, 9-10-րդ խոսքում ասում է այդ մասին, որ ինչպիսին է մարդու սիրտը ընդհանրապես, սովորական մարդու սիրտը ինչպիսին է, 17-9-10-ը, խորամանկ է սիրտն ամենից ավելի, և ապականված, նրանով կարող է հասկանալ, ես Տեր ես քննում եմ սիրտը, որցում եմ երիկամունքը, որ տամ մարդիս իր ճանապարներին համեմատ և իր գործերի պտուղին համեմատ։ Սա Տերն ասում։ Եթե Տերն ասում, մենք չենք կարող չհամաձայնվել այս գաղափարի ու մտքի հետ։ Խորամանկ է սիրտը ամենից ավելի և ապականված։ Հիմա, քանի որ մարդու վիճակը սա է, խորամանկ և ապականված, միանգամից մենք հասկանում ենք մի կարևոր բան Աստծո խոսքից, որ երբեք մարդը այդ սիրտը չի կարող մաքրել և Աստծո առջև բերել, ներկայացնել ու ասել, ահա ես մաքրել եմ իմ սիրտը խորամանկությունից և ապականությունից։ Ես հիմա ուզում եմ քեզ տես։ Սուրբ գիրքը նաև ցույց է տալիս ճանապարհը, թե իրապես ինչպես կարող է մարդը խորամանկ և ապականված սիրտ ունեցողը մաքուր սիրտ ունենալ։ Եվ գրված է Երեմիա մարգարության 24-ի 7-ում այսպիսի խոսքեր. Եվ նրանց մի սիրտ պիտի տամ, ինչ ճանաչելու, որ ես եմ Տերը, և նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն, իսկ ես կլինեմ նրանց Աստված։ Ինչի համար Աստված մի սիրտ պիտի տա իրեն ճանաչելու, և նրանց ժողովուրդը դառնա, ինչի համար, հենց այնպես ուղղակի, պարզվում է ոչ։ Որովհետև իրանց բոլոր սրտովը դեպի ինձ պիտի դառնա։ Այսպիսով խորամանկ, չար, խաբեբա սիրտ ունեցող անձը կարող է իր ամբողջ սրտով, այդպիսի վիճակով դառնալ Աստծուն։ Եվ երբ որ այդպիսի վիճակում, երբ ինքը հասկանում է, որ ինքը չի կարող մաքուր սիրտ ինքն իր մեջ ստեղծել, որի համար ինքը Սաղմոս երգում Դավիթն ասում էր, «Սուրբ սիրտ ստեղծի ինձանում»։ Խորամանկ և խաբեբա Դավթի սիրտը բերվում Աստծո առաջ։ Դավիթը խաբվել է իր սրտի ցանկություններից հրապուրվել ու խաբվել է, հասկացել է դա, կոտրվել ու ջարջախվել է, հիմա եկել է Աստծո մոտ և ասում է, ինձ պետք չէ սիրտը։ Հասկացել է, որ այդ սիրտը չի կարող ինքը մաքրել։ Եվ Աստված ինքը ասում է, որ նման անձիկ, երբ որ իրա մոտ են գալիս և գալիս են այդպիսի կոտրած սրտով, և իրենց ամբողջ սրտով են իսկապես ուզում Տիրոջը, որովհետև իրենց բոլոր սրտովը դեպի ինձ պիտի դառնա, ասում է Երեմիա մարգարեության մեջ։ Աստված այդ սիրտը իրապես կվերցնի նրանից,
ինչպես մեկ ուրիշտեղում ասում է, ես նրանց քարերին սիրտը կվերցնեմ եւ մսերին սիրտ կդնեմ։ Եվ իմ օրենքները կգրեմ այդ սրտերի մեջ, եւ նրանք կգնան իմ օրենքներումը։ Աստծո խոսքը չի կարող իմ մարդու սրտի մեջ գրվել։ Եմ միանշանակ մենք բոլորս լավ հասկանում ենք, երբ որ շարունակաբար մենք խոսում ենք օրենքի շնորհքի կամ ասենք հին մարդու, նոր մարդու, վերստին ծնված մարդու մասին, մենք հասկանում ենք, որ խաչի վրա այդ գործողությունը Հիսուսը կատարել է։ Որ իրապես այդ սիրտը ենթակա չի մաքրվելու ու սրբանալու։ Նա ուղղակի պետք է դեն նետվի։ Եվ Աստծուց մարդը պիտի ստանա նոր սիրտ։ Որպեսզի մենք բոլորը շատ լավ հասկանանք, որ մարդը իր ջանքերով, իր հնարավորություններով շահունակաբար դրա մասին խոսում ենք, ինքը չի կարող որևէ ձևով Աստծո առջև ներկայանալ և հաճեցնել նրա, ոբը սա շատ լավ հասկացած լինելով, մեզ ուղղում նաև իրա այս խոսքերը, ոբի 15-ի աշխորհում կարդում ենք. Մարդս ինչ է, որ մաքուր լինի, և կնկանի սնվածը, որ արդարանա։ Անը իր սրբերին էլ չէ հավատում, և երկինքն էլ մաքուր չէ նրա աչքի առաջին։ Բայց մանավանդ գարշելի ու պիղս է մարդս, որ անունությունը ջրի պես է խմում։ Անգամ ասում է նա իր հրեշտակների վրա է բից տեսնում, էլ ուր մնաց մարդը։ Եկեք Արագած գրքից էլի մի քանի տեղեր լսենք, որպեսզի մենք իրապես խորապես այս խնդիրը մեր մեջ, այդպես ասած, ստաբիլ ձևով տեսնենք լուծված, որ մեր հույսը, մեր ապավինությունը, մեր մարդկային արդարությունը, սրբությունը, մեր ջանքերը չեն։ Արագած 20:9. Ով կարող է ասել, թե սիրտը սրբել եմ, մաքուր եմ իմ մեղքիցը։ Մարդկա նրավորը և կանգնի և ասի, այո, իմ նման մեկը չկա։ Այդ մրջուն էլ չեմ տրորել։ Ամենքին հասել եմ, ես մեկ են մեկ, խոսի իր արժանիքներից։ Ով կարող է ասել, թե սիրտը սրբել եմ, մաքուր եմ իմ մեղքերից։ Երկրորդ օրինաց 29:4-ը պիտի լսենք։ Երկրորդ օրինաց 29:4։ Ընդհանրապես ուզում եմ մի բան էլ շեշտել, որ երբ խոսքը գնում է մաքուր սրտի մասին, սա չի նշանակում, որ մարդը մեղանչական չէ։ Միանգամից ասեմ, որ ճիշտ հասկանա։ Մաքուր սիրտ ունենալը և սայթակելն ու մեղանչելը իրարից խիստ տարբեր բաներ են։ Մաքուր սիրտը դա հարատև մի վիճակ է, որում մարդը կա։ Իսկ սայթակումներ մարդ կարող է ունենալ։ Եվ մենք դա կքննենք միայն, դուք փորձենք հասկանալ, ինչքանով են սրանք իրարից տարբեր։ 29:4-ում կարդում ենք. Եվ Եհովան չտվավ ձեզ մի այնպիսի սիրտ, որ իմանաք, և աչքեր, որ տեսնեք, և ականջներ, որ լսեք, մինչև այսօր։ Անապատի մեջ Իսրայելի դեգերման ժամանակ, այստեղ մենք կարդում ենք, որ Աստծո խոսքն ասում է, Եհովան ձեզ չտվավ մի այնպիսի սիրտ, որ իմանաք, և աչքեր, որ տեսնեք, ականջներ, որ լսեք, մինչև այսօր։ Ինչի համար Եհովան չտվավ այդ ամենը։ Պարզվում է, որ եթե ինքը չտա, ապա մարդը չի կարող ունենալ։ Մարդն ինքն իրենով նոր սիրտ չի կարող ունենալ, Աստված ինքը տալիս է, բայց քանի որ Իսրայելը դեռևս Եգիպտոսից դուրս եկած ժամանակ իր հետ, իր սրտի մեջ ամուր դեռ Եգիպտոսի կուրքերը, ծոխը, սրտորը, մսի կացաներ, վարունգ, ես չգիտեմ ինչեր, դեռևս իրանց սրտի մեջ
Գույցուն ունի աստված չէր կարող բռնանալ մարդու ընտրության վրա եւ ասել հիմա այդ ցիրտը ես կփոխեմ ու նոր ցիրտ կտամ քեզ։ Տես բան գույցուն չունի։ Սա է պատճառը, որ Տերը չես կարողանում տալ։ Աչքեր որ չտեսնեք, ականջներ որ լսեք։ Հիմա վերադառնալով նորից Մաթեոս Ավետարանի 5-րդ գլխի այս խոսքերին, որ Տերն ասում է. Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծուն կտեսնեն, եկեք նորից այս ամենը ասոցացնենք այն բանի հետ, որ սրտով մաքուր են, սրտով մաքուր չէ իր փառքի համար. Նա սրտով մաքուր է Տեր Հիսուս Քրիստոսի հետ հարաբերության մեջ. Հիշենք, որ ասել ենք այդ մասին, որ այս երանելիների շարքը պայմանավորված է Տեր Հիսուսի հետ. Եվ այդ սրտով մաքուր լինելու ֆակտորը սա չի, որ դուք մարդ-մարդ հարաբերության մեջ փնտրեք դա. Իզուրմի փնտրեք, դա չկա. Մենք տեսնում ենք, որ Տերը մի անգամ խոսեց Դավիթի մասին և ասեց, որ իրա սրտի պես, իրա ուզած սրտի պես, սիրտ ունեցող մեկն ա փնտրում, և ես էի որդին էր դա. Եվ կարելի ասել, որ Դավիթի սիրտը բավարար էր, որպեսզի իրապես Աստված իրեն հայտներ Դավիթին, բայց այս սիրտ ունեցողը բազմաթիվ մեղքեր ա գործում. Մաքուր սիրտը Աստծո նկատմամբ առաջին հերթին պայմանավորված ա սրանով, որ ինքը զգայուն ա, այդ սիրտը շատ զգայուն ա, Աստծո ասած խոսքի նկատմամբ և նաև իրանձի նկատմամբ, շատ զգայուն ա, զգայունը իրա նկատմամբ այն պարագայում, որ երբ որ ինչ որ մի բան իրա կյանքում այնպես չի գնում և ինքը մեղանչում ա, ընկնում ա տիրոջ ոտքերի առաջ։ Զգայունը տիրոջ նկատմամբ այն առումով նաև, որ հապագում ա, որ Աստված իրեն ասի և ինքն անի։ Այս երկու որակներն են, որ Աստված ուզում ա մարդու մեջ տեսնել, և սրանք են, որ բնութագրում են մաքուր սիրտ ունեցողին։ Մնացածը հետևանքներ են։ Մնացածը հետևանքներ են, որ մարդը չի ուզում ապրել մեղքի կյանք, շարունակաբար սրբանալ ա ուզում։ Սրանք բխում են այս երկուսից։ Վերցրեք մարդու միջից մեղքի գիտակցումը, զղջման կարողությունը, և նա ուղիղ դժող կգահավիժի։ Տաղված խշմտան, մենք արդում ենք նոր կտականում, Պողոս Առաքյալը դրա մասին խոսում։ Ես համարձանք կարող եմ ասել, որ Պողոս Առաքյալը մաքուր սիրտ ունեցող մեկն էր, որովհետև ինքը իր մասին ունեցած գնահատականները ոչ թե շրջապատից էր առնում կամ ինքն իրանից, այլ ասում ա Սուրբ Հոգին, իմ խշմտանքին, ասում ա, որ ես ցուտ չեմ խոսում։ Պողոս Առաքյալը Սուրբ Հոգու ձեռքն ա տվել իր ներաշխարը գնահատելու, կշռելու իշխանությունը։ Այսպիսի մարդը երբեք չի վախենում, երբ որ կկանգնի Աթյանի առաջ։ Եվ Հիսուսը և Պողոս Առաքյալն ասում էին, եթե մահվան արժանի բան եմ արել, ես մահվանից չեմ վախեն։ Եվ ընդհանրապես համարձակ այսպիսի դավանություն կարող ա անել միայն նա, որ Աստծո հետ սերտ հաղորդակցությունից ունի նրանից իր հասցեին արված գնահատականը։ Ես համարձակ ասում եմ այդ միտքը նորից, որ ես մաքուր սիրտ ունեցողները, իրենք գիտեն, որ մաքուր սիրտ ունեն, բայց իրենց ճանաչողությունը իրենց անձերի համար Սուրբ Հոգու միջոցով ա եղել, իրաց խելքից չէ։
Կամո եղբայր կներեք կապը լավ չէ, որ խնդրեմ նորից կգրկնեք այդ հատվածը, ձեր ձայնը կտրտվեց համարձակային մարդը, ես չլսեցի։ Համարձակա այն մարդը, ում կյանքում Աստծո սուրբ հոգուց է ստացել իր անձի վերաբերյալ գնահատականը, և ինքը իր անձի վերաբերյալ եղած գնահատականները թույլ է տվել, որ միայն Սուրբ Հոգին անի։ Այդ իշխանությունը նա ինքը իրեն վրա չի վերցնում։ Եվ երբ որ ունի իրանից գնահատական, ինքը չի կարող ատյանում կանգնած վախ ունենալ։ Ինչպես Պողոս Առաքյալը և Տեր Հիսուսը մահվանից չէին վախենում և ասում են, եթե մահվան արժանի են, իրենք պատրաստ են մեռնելու։ Բայց քանի որ մենք գիտենք, որ Աստված յուրաքանչյուրի գիտի առաջնորդել և միայն ու միայն այդ գործությունների մեջ, տալով նրանց իր խոսքը ավելի քաջալերում է, և եթե ժամը չի էլ հասել, կրակի միջով էլ անցնի, ջրի միջով էլ անցնի, նրանց ոչինչը չի կարող պատահել։ Երբ որ Սամվելը գնաց Հեսեի տուն, որ պետք է օծեր մեկին թագավոր նրա որդիներից, նայեց բոյին բուսաթին և հապվեց։ Հապվեց, ինչի, որովհետև մինչ այդ էլ, երբ որ ինքը օծել էր թագավոր Սավուղին, առաջի թագավորին, նայեց շատ լավ բոյով բուսաթով մեկներ, և ասում է Իսրայելի մեջ նրա նման հասակով չկար, ամենքի ուսից վեր էր ինքը։ Սակայն Սամվելը մի բան մոռացել էր։ Ինքը շատ լավ այդ մարգարեություն նարել է, Աստու խոսքում կարդում ենք, որ նա ասում այդ մասին Սավուղին, որ Տերը քեզ կփոխի, ուրի սիրտ կտա։ Եվ ինչ որ ես ասեցի, դրանք բոլորը կկատարվեն քո կյանքում։ Եվ իրապես Սավուղը փոխվեց, և գրված է Տերը իրան ուրիշ սիրտ տվավ։ Ուրիշ սիրտ տվավ, բայց խնդրում եմ սա էլ ճիշտ հասկանան։ Սա մեկ իջելի դժվար կանգուց է ընկալվի։ Այդ ուրիշ սիրտը դեր նոր կտակարանյան վերստին ծնված սիրտը չի։ Վերստին ծնվածի սիրտը չի ավելի ճիշտ։ Եվ Տերը Սամվելին հանդիմանեց, երբ որ ավագ որդուն Հեսեի ուզեց օծել արքա, թագավոր, ասեց, բանը նա չէ, որ մարդն է նայում, մարդը նայում է երևույթին, իսկ ինքը Աստված սրտերն է քննում։ Ես այդպես համոզված եմ, որ սիրտ Աստված այդ մսեղենը չեք հասկանում, մենք այն ինչ որ ֆիզիոլոգիապես ընկալում ենք, սիրտը բացարձակապես դրա հետ կապված չէ, քանի որ այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ մաքուր սիրտ ունեցողները կտեսնեն Աստուն։ Եթե մենք այս ֆիզիկական մեր մարմինը պիտի թողնենք երկրին, որը հող պիտի դառնա, այդ դեպքում մաքուր սիրտը շարունակվելու է արդյոք երկնքում, կամ ինչ ասել է, որ Աստված էլ ունի սիրտ, դրա քանի մենք այստեղ հոգևոր բաներ ենք հասկանում։ Եվ իրականում պարզվում է, որ իմ հոգու և շնչի հետ միասին երկինք է գնալու իմ էության ողջ գանձարանը, որը սիրտ է կոչվում։ Սիրտը դա այն գանձարանն է, այն պահեստարանն է, որը սնուցանում է մարդու կյանքը երկրի վրա, թե արդարին, երկե մեղավորին։ Ուրեմն բանը նա չէ, որ մարդն է տեսնում, մարդը տեսնում է դրսինը, երևույթը, իսկ Աստված սրտերն է քննում։ Ոչ Հեսեի մտքով կարող էր անցնել, ոչ էլ իր Դավիթի եղբայրների մտքով կարող էր անցնել, որ անտեսված Դավիթը, որ հովություն էր անում, գառներ էր արածեցնում, Աստծո առաջ պատվական է։ Ու ես ինքան եմ ուրախանում ես պահերը ձեզ ներկայացնելով, և ինքան զզվելի ու զազրելի է դառնում մարդու մարմինը իմ աչքին, պատկերացրեք, քանի որ երբ հոգևոր աչքերով ես նայում, ասում ես Տեր Աստված, իրապես ես էլ իմ կյանքում ինչքան եմ խաբված։ Մարդը միշտ սևը
Սպիտակ կարող է ընդունել, սպիտակը սևիտ է։ Քանի որ սա է, մեր գենհատականը տվել է։ Հիշում եմ մի անգամ մի քույրիկ, նա կարծեմելի եմ վկայել, ինքն ընջել է, ինձ վկայած քույրիկի քույրն էր։ Չմի մի անգամ ավտոբուս բարձրացա ու մի երկու տեսա, որ նստած էր իր կողքը ազատ էր։ Ասեցի, գոնե այս եղբայրը չհանդիպեր, ես սրա կողը չնստեի։ Այդպես մտածում էի ու ասում այդ եղբոր նկատմամբ փակագրանք ունեի։ Բայց ասում եմ, դե ուրիշ ելք չկար, այդ կա եղբայրը հավատացյալ է, ոչ էի, բարևեցի ու նստեցի կողք։ Բայց ասում եմ, ներս էր, հացարձակապես տանել չի կարողանում այդ եղբայրը։ Ասում եմ, սուր փոքին ներսից ասեց, հայացքը դողիր եղբոր վրա։ Ասում եմ, երբ որ ես հայացքս ուղղեցի եղբոր վրա, Աստված ինձ նրան ներսը ցույց տվեց։ Հետո ինքը եկել խոստովանում էր դա։ Էդի բաներ, որ Աստված այս քույրիկին իրապես իր կյանքի մեջ շատ էր տեսիլքով, երասով, հայտնություններով երևում էր։ Չնայած մենք մեղանչում ենք շատ հաճախ, ես էլ, դուք էլ, բոլորս էլ, ենթակա ենք, երբ որ մենք միշտ արտաքին էֆեկտները խառնում ենք ինչ-որ բաների հետ, Աստծո խոսքն ասում է այդ մասին, որ Աստծուն հաճելին ծածուկ մարդն է, որը որպես հարց ձևավորվում է Աստծո համար, և այդ ծածուկում գտնվողը հենց այդ սրտում է, որ ծածուկ է։ Դուք ձեր աչքերով դրան չեք կարող քննել ու տեսնել, դա մենակ Տերը գիտի։ Հետևաբար մենք գալիս ենք դարձյալ այդ գաղափարին, որ գոհանալու շատ բան ունենք Տերիցը, որ մեզ վերստին ծնունդ է շնորհել։ Ցավոք սրտի այն առաջին սերը, այդ սրտից բխող այդ սերը, սուրբ սրտից բխող սերը, որը մենք Աստծո առջև բերում ենք, ժամանակի ընթացքում կարծես թե չի պահպանվում են վիճակում, ինչպես Տերն է ուզում, դրա համար էլ Տերը զգուշացնում է մեզ։ Երբ որ մենք տեղափոխվում ենք նոր գտակարան ու տեսնում ենք մարդկանց ապաշխարած վիճակները, անգամ երբ որ խոսում ենք Հուդայի մասին, որը աշակերտների թվում էր, այդ պաշտոնը ուներ, որ ստարակելությում առաջի գլխում, որ կարծում ենք այդ մասինը, ինչ եք կարծում, Հուդան երբեք երկու որտերը ուղարկեց քարոզելու, ինքը չքարոզեց, ինքը քարոզել է, ինքը Քրիստոսի աշակերտը լինելով շատ լավ սովորել է և քարոզել է շատ ճիշտ, բայց մի բան, որի վրա ինքը ուշադրություն չէր դարձել, դա իր սիրտն էր, դա իր շունչն էր, երբ Սատանան սկզբում իրա մտքի մեջ բերեց, հետո սրտի մեջ գցեց, հետո ինքն եկավ այդ սրտի մեջ։ Այդ ինչու գրված է, որ ամեն բանից առավել քո սրտին զգուշություն արա, նրանից է կյանքի ու մահվան ճանապարհները։ Ինքը Պողոս առաքյալը մի պահ գալիս, երբ որ մարմնավոր կերպով մարդկայնորեն փորձում են իրեն իր մասին ունեցած կարծիքի մասին հարցնել, թե ինքն իր մասին ինչ ա մտածում, ասում է, որ ես ինքս էլ իմ մասին ոչինչ չգիտեմ, և այն է ներկայացնում ինչ որ գիտի Աստծո հոգուց։ Երանի թե մենք մեզ կողքից կարողանանք վերահսկել, երանի թե մենք անողոք լինենք մեր նկատմամբ միշտ, և ամեն անգամ մենք խույս չտանք իրապես, երբ որ հանցանք են գործել խաչը բարձրանալ Քրիստոսի հետ։ Ուդան ինքը ի վերջո ընդունեց իր սրտի մեջ Սատանային, գրված է, Սատանան մտավ իր սիրտը, երբ որ Տերը ածը թաթախեց և տվավ նրան։ Այսպես են հատկապես հաղորդության մեջ անարժանաբար մոտեցողները։ Դա սրբության հետ հաղորդ լինել էր Ուդայի, որի ապականյալ սիրտը այլևս ի վիճակի չէր
իրոջ հետ գնալու եւ սրբությանը հաղորդ լինել է դա մահաբեր եղավ իր համար այն վիճակում որ ինքն ունես դեռ Պողոս Արաքյալն ասում է շատերն են ննջել են եւ շատերն են թավագարներ են եւ այստեղ շատ զգուշություն պիտի ա Գրված Աստծո խոսքն ասում է որ մենք ինչի հետևից գնանք բարի խշմտանք ունենալու որովհետեւ գրված է եթե Աստված որ երկնքում է հսկում է քո ամեն մի կյանքի նիստուկացը նստել վերկենալը քնել արթնանալը խոսելն ու գործելը մտածելն ու խորհելը ասում է եթե քո սիրտը քեզ հանդիմանում է Աստված քո սրտից ավելի մեծ է երբեք փոքր բան մի համարեիք մեղքերը չկա մեծ ու փոքր մեղք երբեք դրախտի դրանը շեմին կանգնած այսպես ասենք պատկերավոր Աստված քեզ չի ասի գիտես ինչ ես շատ փոքր հարց էր ինձ համար հավատարիմ ես եղել Բանտեր ես ընկել, ծեցվել, ջարցվել ես, հալացվել ես, եվ այն են, մերկ ես պտտել, սոված ես եղել, այլ պիտի անպայման մտնես դրա, ոչ. Շատ ավելի խիստ կարող է հնչել, բայց դու ինչ-որ մեկի հետ հարց ես ունեցել, ինչ-որ մեկին տանել չես կարողացել. Սա քեզ կսեր կի երկնքից, որովհետև դու մարդասպան ես. Ուտեմ գրված է եղբորդ, որ տեսնում ես չես սիրում. Չես ներում, ասում, որ չես տեսել, դու ոնց ես ասում, նրան սիրում ես։ Եվ այստեղ գործնական անելիք քրիստոնյան շատ ունի։ Եվ այդ գործնական անելիք, երբ որ ես ասում եմ, ի նկատի ունեմ այն, որ ի վերջո Աստծո գնահատականը իր հասցեին ինքը ստանա, որ իրապես խոսմունքը վերաբերում է այն օրվան, չնայած Այս երկրի վրա էլ, սա մի առանձին թեմայասրան դեր կանդրադառնամ, Աստծուն տեսնելն ինչ է նշանակում, առայժմ մենք մարդու սրտի վրա ենք կենտրոնացել, բայց նաև պիտի խոսենք Աստծուն տեսնելու մասին է, եվ ուրեմն երբ որ մենք խոսում ենք մարդկային էության մասին, մենք բացահայտում ենք մի բան, որ հնարավոր է երկրի վրա մարդիկ լինեն, որոնք ունեն մաքուր սրտեր, Եվ Աստված խոստանում է այդպիսի անձանց այցելել։ Եվ նրա այցելությունը կարող է լինել նույնիսկ այս երկրի վրա։ Շատ այցելություններ Աստծուն տեսնելու համարժեք են Սուրբ Գրքում գրված։ Բայց մենք ընթերցենք երկրորդ թագավորած 22-ի 27-ն են և ուղղակիորեն հասկանանք սա շատ պարզ։ Որ տերը ասում է, սա տիրոջ խոսքն է բնականաբար, որը հնչել է Դավթի շուրթերից, Դավթի երգի ծաղմոսի միջից, Սուրբի հետ սուրբ ես, կատարյալ մարդի հետ կատարյալ ես, մաքուրի հետ մաքուր ես, և ծուրի հետ ծռվում ես. Այդ քեզ բան։ Դավիթը իր հոգևոր փորձառությունից է սա ասում, որովհետև վերևի տողում ասում է. Եվ ինձ հատուցրեց Տերն իմ մարդարության պես, իմ մաքրության պես նրա աչքերի առաջին, և շարունակում է. Սուրբի հետ սուրբ ես, կատարյալ մարդի հետ կատարյալ ես, մաքուրի հետ մաքուր ես, Եվ ծուրի հետ ծրվում ես։ Խոսքը որ տեղից էր կամ ու եղբայր։ Երկրորդ թագավորած 22-րդ գլուխ, 27-րդ խոսք։ Դավիթը շատ լավ էր հասկացել հենց իր անձամբ իր կյանքից, որ եղել է մաքուր եղել Աստծո աչքերին, և ստացել է հատուցում տիրոջից իր արդարության համեմատ։ Եղել է, որ ինքը կատարյալ է եղել նրա առաջ, մաքուր է եղել, բայց նաև ծուր է եղել։ Եվ այդ դեպքում Աստված էլ իր հանդեպ
վերաբերմունք նույնպես է դասավորել։ Չնայած մենք պաշտում ենք կենդանի Աստծուն, եւ կենդանի Աստված մենք շուտ գրքի իմանում ենք, որ պատրաստ է յուրաքանչյուրին, ովքեր որ ուզում են իրեն մոտենալ, քաշել դեպի իրեն։ Եվ Աստծո խոսքն ասում է, տեսնող աչքը լսողական չի, իսկապես Տերն է անում։ Բայց ում կյանքում ես անում, ով ցերեկ ու գիշեր նստում է նրա դռները։ Այժմ կրկին ես ուզում եմ մի դեպք էլ հիշենք և նորից անդրադառնանք մի քանի տեղեր Սուրբ գրքից, քննարկելով այդ համարները, երբ Աստված ինչպես է ինքը այցելության գալիս, հայտնվում, բնականաբար այստեղ խոսքը վերաբերում է մաքուր սիրտ ունեցողը, որ տիրոջը կտեսնի այս երկրի վրա, նրա հայտնության ու փառքի զանազան ձևերով Աստծո ներկայությունը կարող է վայելել, բայց այստեղ հստակ գրված է, որ այդ մաքուր սիրտ ունեցողը, նորից եմ ասում, իմ խոսքը սկսեցի սրանով, որ խնդրահարույց է այն իմաստով, որ սա մի աղտեն է, որ Աստծուն տեսնելու մասին է խոսում, որ Աստված ինքը թույլ է տալիս իրան տեսնել, հենց այդպես էլ պիտի հասկանա։ Սակայն մենք միաժամանակ հասկանում ենք, որ եթե Աստված հոգի է, ֆիզիկապես մեր աչքերով տեսնել չենք կարող։ Եվ թե ինչ տեսողության մասին է խոսում երկնքում, դարձյալ չեմ կարող սրա մասին խոսել։ Ես սրանով կարծես թե հարցը փակվում է իրոջը տեսնել։ Այո, մի դեպքում մենք տեսնում ենք, որ Մոսեսը մոլմենու միջից հրեշտակի հետ է խոսում, այդպես գրված է, մի դեպքում մենք տեսնում ենք տիրոջ հետ է խոսում։ Պատերյանները տասը առնելու ժամանակ լեռան վրա գրված է հրեշտակների ձեռքից առավորենքը։ Մի դեպքում մենք ասում ենք, որ Տերը իրա մատով գրեց ու տվեց իրան։ Այսինքն տիրոջ հայտնվելու կերպերը Աբրահամը ինչպես որ նստած էր ծառիտակ և Տերն էր նրանցից մեկը, մարդ որպես եկավ։ Այո, սրանք Աստծո փառքի երևույթներն էին երկրի վրա։ Մովսեսը ուզեց տեսնել, Տերն ասեց, չես կարող տեսնել։ Ֆիզիկական մարմնի մեջ ինչպեսին եմ ես, դու չես կարող տեսնել։ Բայց մենք հավատում ենք Հիսուսի խոսքերին, որ ասեց, այն օրը, երբ որ մենք երկնքում կլինենք, այլևս հարցեր չենք ունենալու, որտեղ Հայրը մեզ ամեն ինչ ասելու է։ Ուրեմն այդ Հայրը, որ մեզ ամեն ինչ ասելու է, բնականաբար մեզ համար հայտնվելու է տեսանելի կերպով, սակայն չմոռանանք մի բան։ Ինչպես գրված է, շատ մասերով, շատ կերպերով Աստված խոսեց Եբրայեցի թղթում։ Ես հավատում եմ, որ այնուամենայնիվ Աստծո էության նկարագրները կարող են տարբեր լինել, բայց բուն հենց ինքն Աստված, որի մեջ մենք փորձում ենք ինչ-որ սահմանափակված ինչ-որ մի էություն հասկանալ, որ աբսուրդ է ընդհանրապես, այդպիսին չէ, որ մեզ ասում են, որ պիտի տեսնենք իրեն, քանզի ինքը որտեղ է բնակվում, անմերձենալի լույսի մեջ, որ նույնիսկ հրեշտակներն էլ ինչքան որ ծառայում են երկինքների երկնքում, այդ երրորդ երկնքում, նրան մերձենալ չեն կարող, չփառավոր է մեր Աստված, ինչ անիմանալի է նրա խորհուրդները։ Եվ հենց սրանով էլ մենք կարող ենք ուղղակի հույսով ուրախանալ, հավատքով ապրել և երբեք արժան եղածից ավելին չմտածել։ Ամփոփելով ասելիքս նորից ուզում եմ ասել, թե ինչ է սրտով մաքուր լինելը։ Սրտով մաքուր արարածը զգայուն է մեղքի նկատմամբ, զգայուն է Աստծո հետ հաղորդակցության մեջ, իրականջը միշտ տալով նրան, իր սիրտը միշտ բաց իր առաջ, պատրաստ է լսել, պատրաստ է ընդունել, ինչ որ Աստված կասի։ Եվ սրտով մաքուրը այն ազնվորությունն է, որին Աստված իրապես իր Սուրբ Հոգով այդ գնահատականը տվել է։ Ես հավատում եմ,
Եթե Դավիթին ասել, այսօր ցանկացածին էլ կարող ասել, եթե մենք որդիներ ենք, այո, մենք խոսել ենք չափահասության մասին, ես սա չափահասության հետ կապված խնդիր է։ Ես հավատում եմ, որ յուրաքանչյուր չափահաս հոգևոր արարած շատ լավ սա զանազանում է, եւ իր շրջապատում էլ շատ լավ զանազանում է, թե ովքեր են Աստծո այն որդիները, որոնք իրապես ժխտում են մաքուր սիրտ ունենալ։ Ովքեր որ մի քանիսն են մանուկ են դեր եւ անչափահաս, նրանց հանդեպ պետք է իսկապես հանդուրժող լինել։ Բայց մաքուր սիրտ ունեցողը իր խոսքերի ու գործերի մեջ մեծ զգուշություն է ցուցաբերում, որ ոչ միայն իր արդարության բեհեզները որպեսի չկեղտոտվի, այլ առաջին իր ներսը չկեղտոտվի։ Բարի, այդպիսի անձնավորություն, մոգեր ինքը, Ֆիլիպոսը քարոզեց, այս մարդն ապաշխարեց Սիմոն Մոգը, սակայն երբ Սուրբ Փոքու պարգևը հելվեց, ձեռքը տարավ իր գրպանը, հանեց ինքը դրամ և ասեց ինձ ձեր տվեք այդ պարգևը, Եվ Պետրոսից շատ խիստ հանդիմանվեց մաղձի, դառնության ու կապանքների մեջ եմ տեսնում ես քեզ, արդ ապաշխարիր այդ չարությունից։ Անանիաս Սապիրան զգուշեվան իրան սրտերի, և սա շատ ցավալի է, երբ որ հոգևոր կյանքը մարդիկ դարձրել են մի տեսակ կորպորատիվային կյանք։ Յուրաքանչյուր անհատ այսօր թովլա հիշի, ինքը երբ որ գա պահը, միայնակ է կանգնելու Աստծո առջև, երբեք Աստված խմբակային դատաստանի աճյանի առջև չի կանգնեցնելու քեզ։ Եվ ինչքան հրաշալի է սա, սա շատ արդարացի է, փախտիր է սրա։ Թող Տերը օրհնի սենել, որ մեզանից ամեն մեկը իրապես այս հարցի շուրջ խորհի, մտածի, սրանք սովորական խոսքեր չեն, մեր նպատակն է մեր սիրելի փրկչից, փրկչի հետ ամուր հարաբերություն ունենալ, սրտով մաքուր վիճակը պահպանել, որտև Տերը այսպիսիներին այցի է գալիս։ Եվ թող ունենանք բազում այդպիսի վկայություններ, երբ որ Տեր է մեկին ասում է այդ խոսքերը, որ իրան ցանկալի է, ինչպես որ մենք Աստծո խոսքում Դանիելի մասին լսեցինք, որ Տերն ասեց, որ ինքը ցանկալի է, ինչի էր ցանկալի, որտեղ իր սիրտը Աստծո խոսքին էր տրված, Եզրասն ինչի էր հաճելի տիրոջը, ուտիվ Եզրասն իրա սրտի մեջ որոշում կայացրեց, տիրոջը հարել էր ուզում, այդպես է գրված, որ որոշեց տիրոջը հարի, Աստծո օրենքը սովորի և սովորեցնի և տիրոջը հարի։ Մենք ամեն մեկս մեկ անգամ ենք ապրում, եկեք մենք ժամանակը շատ կարճ է, հանկարծ տանուլ չտանք և ճիշտ էս մեր ժամանակը իրապես երկրի վրա անցկացնենք տիրոջ հետ։ Եվ տիրոջ գալն է շատ մոտ, ամեն ինչ խոսում են մասին, որ շատ արագ կարող է փոխվել աշխարը, շատ արագ ամեն ինչ պատմություն կդառնա, անցյալ կդառնա, բայց նրանք, ովքեր որ առաջնորդվում են իրապես Աստծո հոգով, նրանց ոչինչ չի սպասում։ Տերը օրհնի ձեզ, այսօր այսքանը, մենք շարունակենք հաջորդիվ, ունենք հարցեր։